Դու խոսեցիր ֆինանսների մասին, չի գնում քարոզչություն այն մասին, որ, ասենք, սա ասենց համատարած կոռումպացված համակարգ է ստեղծված։ Գիտես, կոռուպցիան այնպիսի բան է, որ ընտրողներին միշտ գրավում է, ընտրողները չեն սիրում կոռուպցիա, որտեւ իրանց թվում է, որ իրանք վատ են ապրում, որտեւ գողանում են իրենց փողերը։ Եվ ճիշտ է թվում իրենց։ Եվ հիմա պետք է ցույց տան, որ գիտես, այս ամեն ինչը ոչ թե նրա համար էր, որ ասենք Քոչարյանը, չգիտեմ, 10 քանի տարի առաջ գողացել էր, հա, եւ դրա համար իրանք վատ են ապրում։ Ոչ, հիմա են գողանում։ Հիմա այդ փողերը հետ են բերել, չէ՞, Քոչարյանին նստացրել են, չգիտեմ։ Համաշխարհային բանկից լիքը փողեր են բերել, տարբեր ինստիտուտներից լիքը վարկեր են բերել, բայց միևնույն է մարդիկ վատ են ապրում, ուրեմն գողանում են, գողանում են։ Դե այդ ուղղությամբ աշխատանք կատարվում է, բայց ես չգիտեմ, էլի ինչքանով է բավարար դա, էլի։ Թույլ է, շատ թույլ է։ Եվ այդ ուղղությամբ աշխատանքը թույլ, եւ անգրագիտության ուղղությամբ աշխատանքը թույլ։ Իսկ դրա փոխարեն շատ ինտենսիվ աշխատանք է կատարում, ասենք, երրորդ նախագահին թիրախավորել։